Ընտրություններին լցոնումներ չեն լինի, եթե հրապարակվեն քվեարկված ընտրացուցակները, վստահեն ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցությունների падգամավորները, որոնք կողմ են քվեարկելու ընտրական օրենսգրքի փոփոխությունների վերաբերյալ ժառանգություն խմբակցության նախագծին։ Ձեզ ոչ եմ անում, օգտվեք այս հնարավորությունից, քանի դեռ իշխանության մեջ եք, ընդունեք այս առաջարկը, անենք փոփոխություն ընտրական օրենսգրքի մեջ, և եկող ընտրությունները անցկացնենք հավասար պայմաններում։ Հայեղափոխական դաշնակցություն խմբակցության ղեկավար Արմեն Ռուստամյանը հորդորեց այս հարցում իրավական որևէ խոչընդոտ չփնտրել, կա ընդամենը քաղաքական խնդիր։ Երկու հարց կա, այս երկու հարցը երբեք չի ընդունի այս մեծամասնությունը։ Մեկը 100% համամասնականն է, մեկ էլ ինչ որ ասում ենք։ Ազգային ժողովի պատգամավոր Ալեքսանդր Արզումանյանը համաձայն լինելով ընդդիմադիր իր գործընկերների հետ հավելեց նաև ընտրական հարցերով սահմանադրական դատարանի կատարած ապօրինությունները։ Քրիստոսի ուղիների պես անմեկնելի է սահմանադրական դատարանի ցանկացած վճիռ, եթե դա կարելի է այդպես անվանել։ Նախագծի վերաբերյալ Հայաստանի Հանրապետական Կուսակցության պատգամավոր Դավիթ Հարությունյանի ելույթը մեծ տպավորություն էր թողել Հայեղափոխական Դաշնակցության պատգամավոր Արծվիկ Մինասյանի վրա։ Պարոն Հարությունյանի ելույթը լսելու հետո սկսում եմ ես էլ հասկացեմ, արդյոք ճիշտ ենք մեղադրում մեր իշխանություններին, թե չէ, պարզվում է սրբազնացված իշխանությունը և մտածում է միայն ու միայն ընտրողի իրավունքը լիարժեք իրացնելու մասին։ Բարգավաճ Հայաստան Կուսակցության խմբակցությունը ևս կողմ է քվեարկելու ընտրական օրենսգրքի փոփոխությունների վերաբերյալ նախագծին, իսկ ժառանգություն խմբակցության ղեկավար Ռուբեն Հակոբյանը իր եզրափակիչ ելույթում դիմեց Հայաստանի Հանրապետական Կուսակցությանը։ Եկել եք այստեղ, ձեզ թվում է, որ քանակով կարող եք ճզմել, պետք է ժողովրդին ապացուցեք, որ դուք պետություն եք սարքում։ Գիտեմ, որ դեմ եք քվեարկելու, բայց դուք իսկապես չեք գիտակցում, թե ինչ է կատարվում այսօր ձեզ հետ, և շատ վատ բան է կատարվելու։ Նարինե Երիցյան, Սևակ Մեսրոպյան, IPFM։